Գործանու Վարշավսի Լեման Եվ կոշու զուգամության սկզբունքը Ռեմի հաջորդականությունների համար Ութմային հաջորդականությունների համար այս ամենը տեսել ենք տեսնենք նաև որ նրանց անալոգները տեղի ունեն Ռեմի հաջորդականությունների համար եւս Նախ մի հատ ասենք ինչ է նշանակում սահմանափակ բազմություն, հետո էլ արդեն Բորցանով Վարշավսի Լեման կձևակերպենք ու կապացենք։ Ասենք, որ ենկած ԱՌՄ բազմությունը սահմանափակ է։ Եթե ինչ Եթե գոյություն ունի ինչ-որ M իրական թիվ, այնպես որ ինչ Եյ տարերի եւ բոլոր տարերի նորմը ինչ է Փոքր հոսար եմ նույնն է թե մեր եւ բազմությունը ընկածա որ գնդի մեջ 0 կենտրոնով շարժվում գնդի մեջ շատ լավ հիմա ձևակերպենք Լեման, հա։ Եթե X-ն հաջորդականությունը, հա։ Սահմանափակ է։ Ապա այն պարունակում է Զուգամետի ենթահաջորդականություն։ Հատ լավ։ Ապացույցը կբերենք մասնավոր դեպքում, երբ որ M-ը հավասար է 2-ուս։ Հետո ասենք ընդհանուր դեպքում, թե ինչպես կարող ենք այս ապացույցը անցկացնել, հա։ Լեցուկ X-ն հաջորդականությունը այդ ինչ է լինելու։ Լեցուկ X-ն հավասար է ինչ-որ Xn1 Xn2 այս սահմանափակ է Եթե սահմանափակ է, դա ի՞նչ է նշանակում
թիկ առաջ ասել ենք այդ ինչա նշանակում։ Հետաբար գոյություն ունի at m, հա։ Այնպես որ norm x-ը փոքր հավասար m։ Նաև մենք ինչ գիտենք, որ կոորդինատները կոորդինատների յուրաքանչյուրը դրա նորմից փոքր հավասար, հա։ Մյուս կողմից մոդուլ xn1-ը ու մոդուլ xn2-ը փոքր են հավասար norm x-ին, հաստատ։ Ստացել արդեն եզրակացնում ենք, որ մեր մոդուլներն են, հա, փոքր հավասար տվյալ m-ից։ Ինչ է սա ամեն ինչ արեցինք, որն է նպատակը։ Մոդուլ xn1-ը ունեցանք, որ մոդուլ xn1-ն էլ, xn2-ն էլ փոքր են հավասար m-ից։ Հիմա գիտենք, որ մոդուլ xn1-ը փոքր է հավասար m-ից։ Սահմանափակ է։ Ում xn1-ի լավը որն է, որ այն ինչպիսի հաջորդականություն է։ Okay. Xn-ից ինչով է լավ xn1-ը։ Xn-ը ինչի՞։ Ինչպես։ Որ մի քան կարողնա չունի, սա թվային հաջորդականությունն է, իսկ այնի RM-ի հաջորդականությունն է, չէ՞։ Այս թվային հաջորդականությունների համար մենք արդեն ապացել ենք, չէ՞, որ ցանը վայրաշասել եմ անում։ Okay. Լավ։ Նոխտվելով Ոլցանով այստացի լեմայից թվային հաջորդականությունների համար սրանումսիք մեկ դնենք, մեկից կստանանք, որ մի պահկարակ չգրեք, կստանանք, որ ինչ, գոյություն ունի xn1-ի համար մի հատ n կա, հա, այնպես որ xn կան 1-ը, ու մի հատ էլ աթիվ կա, հա, գոյություն ունի n կա աճող, մի հատ էլ գոյություն ունի ինչ-որ աթիվ, այնպես որ այդ xn կան ձգտում է այն, էլ ինչ կասեք, հա, ատել ուրիշ է ընդհաջորդականություն։ Հիմա եթե հանգարց այդ ձևով գնանք, որ միաց սրա համար ընդհաջորդականություն կա, միաց նրա, կարող այդ ընդհաջորդականությունները առասարակ իրար հետ կապ չունենան, ոչ մի հատում չունենան, բայց մեզ պետքա վերջը այս xn-ի ընդհաջորդականություն գտնել։ Հիմա այդ հարցը ոնց լուծենք։ X, а, x-ն կա, 2-ը վերցնենք, հա, կամ x2-ն կան վերցնենք։ Այո, շատ լավ։ Այսքանը կարող են գրել, հա։ Ահա։ Դիտարկենք։ X-ն կա, 2-ը։ Այն սահմանափակ է համաձայն L-ի 1-ի, որտեղ եթե x-ն x2-ը սահմանափակ է, x2-ն կան, էլի սահմանափակ կլինի նույն թվով,
Այն սահմանափակ է։ Համաձայն 1-ի։ Եվ այս անգամ կիրառելով Մոլցանո Վայաշտրասի Լեման ում համար X2NK-ի համար կստանանք, որ գոյություն ունի ոնց որ NK-ի ենթահաջորդականություն, հա, որ կա ոնց որ գոյություն ունի կամ ենթահաջորդականություն, եվ նաև ինչ-որ բեր իրական թիվ, այնպես որ X2NKM-ը ձգտում է բերի, ու երբ որ M-ը ձգտում է ավերթյան։ Հիմա եթե XNK1-ը սրահունը դնենք 2-ս, սրահունը դնենք 3, հա, ասեք։ Գոյություն ունի B, պատկանում է։ Ստեղ, հա, գոյություն ունի KM, որ NKM, էլի։ Ու պարզապես ասում ենք, որ ինչն է մեր մոտ փոփոխականը, էլի։ Ասում ենք, որ NKM ենթահաջորդականությունը, որ նայում ենք, M-ից է կախված, M-ն է փոփոխվում։ Լավ, հիմա ես ունենք, որ X2NKM-ը բերի ձգտում է, X1NKM-ի մասին ինչ կարող ենք ասել։ Ինչպես։ Եթե ինքը զուգամետա, իրա ենթահաջորդականությունը էլի ձգտելու է նույն թվին, հա, երկուսից բխում է, որ X1NKM-ը ձգտում է A-ին, հետևաբար օգտագործելով երեքը և կոորդինատային զուգահեռության թեորեմը, հա, ստանանք, որ ինչ, ստանանք, որ ստեղ մի փոքր տեղ բաց թողեք, XNKM1-ը, XNKM2-ը ձգտելու է AB-ին, մյուս կողմից սա ով է, XNKM-ն է, այսին ստացանք են մեր սկզնական արդեն է R2-ի հաջորդականության, ենթահաջորդականություն, որը զուգամետա։ Հիմա եթե մի քանի հատ լիներ, երկու հատ չլիներ, արդեն ինչ էինք անելու։ Ոնց որ ստեղ մի հատիկ ենթահաջորդականություն վերցրեցինք, դրա ենթահաջորդականություն երկրորդի համար վերցրեցինք, հետո
երրորդ կոորդինատի համար ենթա-ենթա, հա, հաջորդականություն էինք վերցնում այնքան, տենց միջև վերջինի համար ապահովեր, ու այդ բոլոր նախորդների համար էլի նույն ձևով կապահովեր զուգամությունը այդ ենթա-ենթա-ենթա հաջորդականությամբ։ Բարի, շատ լավ։ Հարցեր, ուրեմն անցնենք, հա, ոնց որ այս նույն քայլը մի քանի անգամ է պետք լինել ու կրկնել, կարող ենք ինդուկցիայով էլ անել, ինդուկցիայով ավելի կարճ կլիներ, ինդուկցիայով շատ սիրում կլիներ, հա։ Կոշու զուգամության սկզբունքը որպեսի այս X-ն հաջորդականությունը RM-ի, հա, տարերից բաղկացած հաջորդականություն լինի զուգամետ, անհրաժեշտ է և բավարար, որ X-ը լինի ֆունդամենտալ, ինչ է նշանակում ֆունդամենտալ, քանի որ չենք սահմանել RM-ի դեպքում, հիմա սահմանենք, հա, այսինքն ինչ է ակնկալում, ոնց պետք է լինի սա, M0 համար կա, X, N, ինչ? N0-ից կսաց, որ համայական ինչի համար? N-ը մեծա N0, ինչ ունենանք? M-ն էլ մեծ լինի N0, բարի, ընդեղ նայաց ոնց ենք տալի, ոնց էր, այսաք գրենք կտենենք, ճիշտ են գրեմ, ճիշտ են գրեմ, ինչ ենք հիմա գրեմ, XN, եթե այս տեսքով են գրում XN հանած XM, այս դեպքում նորմալ է, որ երկուսն էլ ինդեքսները, սենց թենենց ուզում ենք, որ ինդեքսները բավականին հեռու լինեն, հա, այ, XN plus Q հանած XN գրեինք ու Q-ն պարզապես բնական թիվ պահանջեինք, լավ, հիմա սրա ինչն ենք ուզում, ինչ լինի, սրա մոդուլը ուզում ենք փոքր լինի էպսիլոնից, այս ինչ է իրանից ներկայացնում, RM-ի տարա, այսին պտի նորմը վերցնենք, այո, դրա համար այդ հարցը տվեցի, մոդուլի ինչ է նշանակում, նորմն ենք վերցնում, հա, բարի, հիմա եկեք սա ապացուցենք, ու անհրաժեշտությունը պարզ է, ու առհասարակ ոնց որ է սա անհրաժեշտությունը լրիվ համընկնում է թվային հաջորդականությունների համար ապացուցի հետ, ինչ ենք անում,
դեցոք X-ը ձգտում է ինչ որ A-ի, որտեղ A-ն ինչ է հանդիսանում։ Հա՞, R-ը մի տար, հա՞։ R-ը մի տար, հələ չկա։ Բացառությամբ M1-ի, հա։ Ցույց տանք, որ տեղի ունի, ասենք, 1-ը, հա, սրա անունն էլ կամ ասխանիշ դնենք, ցույց տանք, որ տեղի ունի ասխանիշը, ոնց ենք ցույց տալու, այս ինչ է նշանակում, որ X-ը ձգտում է A-ին, համաձայն, ինչն ենք օգտագործելու ստեղ, սահմանի, սահմանման, հա, կամայական էպսիլոն դրական թվի համար, գոյություն միատ համար, այնպես որ, այդ համարից սկսած, ինչ, xn մինուս ան, հա, նորմը փոքրա էպսիլոն, իհարկե ստեղ կարող են գրել էպսիլոնի տեղը կամայական դրական թիվ, տվյալ դեպքում ավելի հարմար կլինի էպսիլոն կեսը գրել, հետևաբար, եթե n ու m-ը մեծ այն հավասարեն 0, ապա նորմ xn հանած an, փոքրա epsilon կես ու նորմ xm հանած an, փոքրա epsilon կես, ու իմա ինչպես օգտվենք սրանցից, որ ստանանք այս մեր ցանկալի անհավասարությունը, ինչպես, գումարենք քանենք, հա, որ անհավասարությունից ենք օգտվելու, երանկյան, հա, օգտվելով երանկյան անհավասարությունից, ստանանք, որ այդ նորմ xn հանած xm-ը, որը կգրենք նորմ xn հանած xn հանած ինչ, գումարած հանած xm, մեր սրա նորմը կգրենք, որ նորմերի գումարից է փոքր կամ հավասար, իհարկե a-minus xm-ի նորմը xm հանած a-ի նորմին է հավասար, որովհետև իրանք տարբերվում են իրարից մինուս 1-ով, իսկ նորմի համար գիտենք, որ մինուս 1 է արտադրիչը, կարող ենք դուրս հանել, մոդուլը գրել, որը 1-ը, հա՞, ենս կարող են գրել հավասարա նորմ xn հանած a, ուզում եք դեմոնստրատիվ գրեք մոդուլ մինուս 1 անգամ նորմ xm հանած a, այդ էլ փոքրա էպսիլոն կես գումարած էպսիլոն կես, որը ալսա մեր ցանկալի արդյունքը, հա, որ էպսիլոնից փոքրա, ստարից հարցեր, բարի, հիմա մենք ոնց որ ավելի հետաքրքիր մասն ենք ուզում անենք, ուզում ենք տեսնենք, որ այս ֆունդամենտալությունից բխում է զուգամիտությունը,
Ինչպես դա անենք։ Ահա։ Դիցուկ X-ը ֆունդամենտալ է։ Հիմա ոնց համոզվենք, որ կոորդինատներով միտքն չեց, հիմա կոորդինատներով այսինքն ինչ անենք։ Ինչպես X-ը չգիտենք, որ A-ի աձգտում։ Հլա A-ը չունենք։ Մենք գիտենք, որ X-ը այս պայմանին է բավարարում։ Մենք ուզում ենք տեղից ստանանք, որ A-ը ինչ որ A-ի համար X-ը կձգտի այդ A-ին։ Կոորդինատներն էլ սրանքը բավարարեն։ Ինչու կոորդինատները սրանքը բավարարեն։ Որտեվ կոորդինատները, կոորդինատների յուրաքանչյուրը փոքր կամ հավասար է այդ վեկտորի նորմից։ Մենք գիտենք, չէ՞, որ վեկտորի կոորդինատները մոդուլով փոքր կամ հավասար են վեկտորի նորմից, ուրեմն եթե այդ նորմն էլ փոքր է էպսիլոնից, կստանանք, որ կոորդինատներն էլ են փոքր էպսիլոնից, հա՞։ Քանի որ մոդուլ X-ն E հանած X-ն in փոքր հավասար նորմ X-ն հանած X-ն, ուստի ասվանշից կստանանք, որ նո, այստեղ կարելի է միած շեշտել, որ այստեղ օքեյ, այս M-ը չարժեր գրել։ Ինչ է M-ը չարժեր գրել, որովհետև M-ը արդեն օգտագործել էինք, հա։ Լավ, այստեղ եկեք կա գրենք, հա։ Չէ, RM-ը եկեք ոնց որ միշտ թողենք նույնը, որովհետև դա անընդհատ օգտագործում ենք։ Բարի, լավ, այստեղ M-ը գրենք այս պահին, կամ կա գրենք, չգիտեմ ոնց կա գրենք։ Okay. Այս խնդրեմ այստեղ էլ էս 3 տեղում էլ էլի կա դարձնեք։ Շատ լավ։ Հիմա այստեղ ինչ էր։ X-ն հանած X կա, հա։ Նորմը մեծ հավասար էլեմենտից համակարգ ի համար 1-ից միջև M։ Տես, բոլոր էլեմենտները, հա, M չափանի տարածքցան, հա, այս վեկտորն ենք վերցրել ու ասում ենք, որ վեկտորի նորմը մեզ կանսարը իր յուրաքանչյուր կոորդինատից, հա։ Ինչպես։ Այո, հետևաբար ասանիշից կստանանք, որ համայական էպսիլոնի համար գոյությունի միատ համար, այնպես որ այդ համարից սկսած ինչ երկու ինդեքսել ավելի մեծ նայենք, այս մոդուլների տարբերությունը երրորդ կոորդինատների տարբերության մոդուլը փոքր է էպսիլոնից, համակարգ E-ի համար էլի 1-ից M։ Ինչը նշանակում է, որ ինչ է նշանակում։ X and E հաջորդականությունները ֆունդամենտալ են
եւ կարող ենք օգտվել հիմա կորշ զուգանության սկզբունքից ում համար թվային հաջորդականությունների համար եւ օգտվելով արդեն ապացուած կորշու կորշու զուգանության սկզբունքից թվային հաջորդականությունների համար կստանանք որ ստանանք որ xn e in հավասարա 1 միջև m հաջորդականությունները զուգամետ են այդ ի՞նչ է նշանակում որ գոյություն են ամեկ AM իրական թվեր այնպես որ կամ եկեք մեկն ու M-ը վերևը գրեմ ամեկ AM իրական թվեր այնպես որ XN1-ը ձգտում է ամեկի XN2-ը ձգտում է A2-ի ու այդպես XNM-ը ձգտում է AM-ի մնում է ինչ ասենք XN-ը ձգտում է այն ինչու որտեվ օգտվում ենք կոորդինատային զուգանության թեորեմից, հա օգտվելով կոորդինատային զուգանության թեորեմից ստանանք որ xn-ը որը այդ xn1 xnm-ներ ձգտում է A1 AM-ին, ինչն էլ կնշանակենք A-ով, այդ ինչ-որ մի հատ A-ի ձգտեց, RM-ի տարի։ Հարցեր ունենք։ Տարի, լավ, անցնենք այդ դեպքում հաջորդ թեմային, շատ փոփոխականի ֆունկցիաներ, նրանց սահմանը
Բարի, նախ սկսենք կուտակման կետից, հա, ասենք կուտակման կետը որն է։ Դիցուկ Ենն RM-ի ինչ որ ենթաբազմություն, հա։ Կասենք, որ X0-ն Y-ի կուտակման կետ է։ Եթե ինչ։ Եթե X0-ի կամայական շրջակայքում արկայն անվերջ թվով անդամներ Y-ից։ Իրականում կարելի էր ասել, որ կա Իրանից տարբեր տար Y-ից ու տեղից էլի կստանայինք, որ անվերջ հատ կա, որտեղ գնալով կարող ենք այդ շրջակայքերը փոքրացնել ու այդ անընդհատ մի հատիկ ավելացնել։ Առկայն անվերջ թվով անդամներ Եպց։ Այս են, որ այս ինչ շրջակայք վերցնում եք, անվերջատ անդամ կա։ Եի կուտակման կետերի բազմությունը, ինչպես և թվային բազմությունների համար կնշանակ։ Չէ, ոչ թե գնդի մեջ է գտնվում, լավ, ասենք օրինակ, հիմա, եթե ես մեր բազմությունը այսպիսին լինի, հիմա, օրինակ, այս կետը, ոնց որ հանդիսանում է կուտակման կետ, որտեվ ինչ շրջակայք էլ վերցնում ես, իրա մեջ անվերջատ անդամներ են լինում, հա։ Եի կուտակման կետը տերի բազմությունը կնշանակենք եշտրիխով, դարի, ու եկեք հասկանանք, որ հատկություն, հետևալ հատկությունը տեղ ունի։ Եթե X0-ն Y-ի կուտակման կետ է, ապա գոյություն ունի այդ հաջորդականություն, Y-ին պատկանող X0-ից տարբեր, այնպես որ X-ը ձգտի X0-ին։ Ու հակառակն էլ է ճիշտ, որ եթե այսպիսի հաջորդականություն կարողանում եք գտնել, ապա X0-ն Y-ի կուտակման կետ է, սրա ապացույցը բերենք, այդ հակառակը ևս ճիշտ է, կարող ենք գրել Հիմա X0-ն Y-ի կուտակման կետ է,
Հիմա մենք ուզում ենք այդ X-ին հաջորդականությունը կառուցենք։ Ինչ անենք։ Լավ, գիտենք, որ կամայական էպսիլոն դրական թվի համար այդ B X0 էպսիլոնը, X0-ի էպսիլոն շրջակայքը պարունակում է անվերջ թվով արեր եից ուստի նաև X0-ից տարբեր տար ուստի նաև պարունակում է X0-ից տարբեր տար Հիմա վերցնենք էպսիլոնը մեկենյորդ, հա։ Սիլոնը ասարը մեկենյորդ։ Ստանանք, որ գոյությունի միատ տարջը եից, որ այդ տարը X0-ից տարբերա, այսինքն X-ը հավասար չի X0-ի և X-ը պատկանում է B X0 մեկենյորդ։ Այս վերջինն էլ, իսկ վերջինս համարժեք է ինչին, որ նորմ X-ն հանած X0-ն փոքրա մեկենյորդ։ Այսին X-ն մեր մոտ X-ն ձգտում է X0-ին։ Այսին ստացանք հաջորդականություն, որ X0-ից տարբեր անդամներով, որը եյցա ու ձգտում է X0-ին։ Շատ լավ։ Դիցուկ են կացայարը եմ, եթե ֆունկցիա ունենք, որը որոշված է եի վրա և թվային արժեքները ընդունում, ապա կասենք, որ հա, կասենք, որ F-ը շատ փոփոխականի ֆունկցիա է, հա։ Հիմա տանկ ֆունկցիայի սահմանումը
գիտուկ f-ը այս ֆունկցիա է, եւ եթե ուզում ենք ինչ որ կետում սահմանը մեր ֆունկցիայի սահմանենք, այդ կետը ինչպեսին պետք է լինի։ Այդ կետը այս բազմության հետ ինչ կապ պետք է ունենա։ Հա՞։ Կուտակման կետ, հա։ Եվ on a կուտակման կետ է։ Ասենք որ f(x)-ը ձգտում է b-ին, երբ x-ը ձգտում է a-ին, եւ կգրենք եթե ի՞նչ կամայական epsilon դրական թվի համար գոյություն ունի delta epsilon-ից կախված բնականաբար, այնպես որ ի՞նչ x minus a-ի նորմը, հա, այս հենց փոքր է դելտա մեծ է 0, իհարկե նաև x-ը մեր մոտ լինի y-ից, հա, որպեսզի մեր ֆունկցիան որոշված լինի, ստեղից մխում է, որ մոդուլը թե նորմը, մոդուլը, որտեվ ես թվեր են, փոքր է epsilon-ից։ Շատ բարի։ Մեկ այլ սահմանում էլ տանք, որը կհասկանանք, որ սրան համարժեք է։ Արդեն կոորդինատաբար, հա՞։ Եթե կամայական epsilon դրական թվի համար գոյություն ունի, ասենք դելտա 1 դրական թիվ, այնպես որ ոչ թե նորմ x minus a-ն, այլ այդ կոորդինատների տարբերությունը 0-ն փոքր է մոդուլ x-ի հանած a-ի, փոքր է դելտա 1, այս բոլորի երի համար 1-ից միջև որտեղ m, ու էլի x-ը պտի, ու x-ը հավասարա այդ x1, xm-ը պետք է լինի y-ից, ու այս պահանջն էլ, երբ որ ասում ենք, որ նորմը մեծ է 0, այդ նշանակում է, որ նորմը 0 չի ու x-ը a-ին հավասար չի, հա, ու այդ պահանջն էլ ևս ստեղծենք։ Այս պայմանների դեպքում դե ունենանք էլի, որ f x1 xm հանած բեն մոդուլը փոքր է epsilon-ից, հա՞։ Մոդուլ f x1 xm հանած b փոքր է epsilon, եթե այսպես, ապա կգրենք սահման f x1 xm-ը, երբ որ այդ x1 xm-ը ձգտում է b-ին, կամ գրենք a-ին, հավասարա b։ Սրանք միմյանց համարժեք են այս սահմանները, կգրեմ դրա մեջ մի հատ համոզվենք, այս
ծառանունը դնենք եկեք սահմանում 1, սա եմ էլ սահմանում 2, ցույց տանք, որ վերջին երկու սահմանումները միմյանց համարժեք են, ավ ասենք գիտենք, որ այս մի պայմանը տեղի ունի, սրահումնը 1 դնենք, սրահումնը 2 դնենք, գիտենք, որ 1 պայմանը տեղի ունի, ինչպես համոզվենք, որ 2 պայմանն էլ ևս տեղի կունենա, նայք մենք օրինակ գիտենք, որ եթե ես նորմը փոքրա դելտա, ապա այս տեղի ունի, ու վերջն արդյունքը երկու դեպքում էլ նույնն է, հիմա մեզ պետք է հասկանալ, ինչի այս դեպքում դելտա մեկը ինչ վերցնենք, որ նա վստեղ ոնց որ մի փոքր վիզուալիզացիա անենք, որ ավելի պարզ լինի ինչ ենք անում, ոնց որ այս դեպքում ասում ենք I-ի դելտա շրջակայքը, այս մյուս դեպքում այն մյուս դեպքում ասում ենք դելտա 1 ոնց որ կոմով ստեղ ինչ է ստացվում, այս կետերի բազմությունը ինչ է ստացվում, ոնց որ ասում եք առաջին կոորդինատը այ առաջին կոորդինատից պետք է տարբերվի ամենաշատը, չպետք է տարբերությունը պետք է փոքր լինի մոդուլով դելտա 1-ից, այն մյուսն էլ երկրորդ կոորդինատը էլ ասում եք պետք է տարբերության մոդուլը փոքր լինի դելտա 2-ից, այդ ինչ է ստացվելու, օքեյ, ասեք մոդուլ x հանած 1-ը, լավ, ավելի պարզ ասենք, մոդուլ x հանած 0-ն փոքրա 1 ու մոդուլ y հանած 0-ն փոքրա 1, կետերի բազմությունը իրենց ինչ է ներկայացնում, քառակուսի է ներկայացնում, հասա, այս 0, այս մինուս 1, 1-ն են գնում, ստեղ էլ մինուս 1, 1-ն են գնում, այս Y-ներն են մինուս 1-ից 1 փոխվում, X-երն են մինուս 1-ից 1 փոխվում, այդ քառակուսին եք ստանում, նույն բանն էլ ստեղ է, պարզապես արդեն ինչ-որ դելտա 1, այսպես ասած, երկու դելտա 1 երկարությամբ քառակուս ենք նայելու, երկչափ դեպքում, բազմաչափ դեպքում, հենց խորանարդ է ստացվելու, հա, այս մասը պատկերացրինք, չպատկերացրինք, այդի հելը, որ գտնվի, թե չի գտնվի, այդի դելտա 1-ի հաշվինա լինելու, դելտա 1-ի ու դելտայի կապի հաշվինա, այսեն հելը, որ զուտ ուզում եմ հասկանանք, որ այս դեպքում գործունենք շրջանի հետ, երկչապ դեպքում, այս դեպքում գործունենք քառակուսու հետ, հիմա մեկը մյուսի մեջ գցելով մի պայմանից մյուսը կարող ենք բխեցնել, ու հիմա կհասկանանք, որը որի մեջ պետք է գցենք, որ ասենք 1-ից 2-ը բխի կամ 2-ից 1-ը բխի, նախ ոնց որ ստեղ ինչ ենք ասում, եթե մոդուլ x հանած a1-ը, հա, փոքրա դելտա 1, այդ ինչ է նշանակում, որ x-ը a1 հանած դելտա 1-ի ու a1 գումարած դելտա 1-ի միջև է, նույն կերպ, եթե երկրորդ կոորդինատը, y-ը, այ երկրորդ կոորդինատից էլի դելտա 1-ով է տարբերվում, դա նույնն է, թե որ y-ը պատկանի
a2 համեմած դելտա 1, a2 գումարած դելտա 1։ Ու այս ամբողջը իրար հետ կնշանակի, որ մեր xy-ը պետք է պատկանի ինչին։ Ոնց որ այս սրանց եթե ասում եք այս մեր a1-ն է, այս մեր a2-ն է, ասում եք դի այս a1-ի դելտա 1 շրջակայքին պատկանի, y-ն էլ պետք է a2-ի դելտա 1 շրջակայքին պատկանի, արդյունքում xy-ը պետք է այդ դրանց դե կարծեմ արտադրյալ են, չէ՞, պատկան։ xy-ը պետք է պատկանի a1 հանած դելտա 1-ի, a1 գումարած դելտա 1, դե կարծեմ արտադրյալ։ Այսինքն այս քառակուսին ուզում եմ հստակ տեսնենք, էլի ոնց է առաջանում։ Հիմա տեսանելի է, տեսանելի չի։ Okay. Շատ լավ։ Հիմա ուզում ենք ասենք առաջին պայմանից բխեցնենք երկրորդ պայմանը։ Այսինքն գիտենք, որ եթե շրջանի մեջ ընկավ դելտա շարավղով, ուրեմն մեր ցանկալի անհավասարությունը տեղի ունի։ Հիմա ի՞նչ է կարծում այդ քառակուսին։ Պետք շրջանը պարունակի, թե շրջանի մեջ ընկած լինի։ Դե շրջանի մեջ ընկած լինի, եթե գիտեք, որ շրջանի համար տեղի ունի, այդ քառակուսու համար էլ, եթե քառակուսի համար էլ տեղի ունենա ու կունենա, այսինքն պետքա քառակուսին գցենք շրջանի մեջ, որ ասենք, որ վայ, շրջանի մեջ ընկավ, շրջանի համար լավ է, ուրեմն քառակուսու համար էլ լավ կլինի, հա։ Այսինքն հիմա եթե ուզում ենք ապացուցենք, որ 1-ից բխում է 2-ը, հա, այս կտորն ենք նայում։ Եկեք լավ են հեշտ կտորը մի հատ էլ նայենք, հետո սրանք անդրադառնանք։ Ես ջնջեմ մի պահ։ Հիմա եթե ուզում ենք 2-ից 1-ը ստանալ, ունենք, որ տեղի ունի քառակուսու համար, հա։ Հա, ես եթե ընկնում այս քառակուսու մեջ, այս պայմանը տեղի ունի։ Հիմա այդ շրջանը որտեղ լինի, քառակուսու մեջ, թե պարունակի քառակուսին, որ շրջանի համար էլ այդ ամեն ինչը տեղի ունենա։ Քառակուսու մեջ չէ լինի։ Այսինքն հիմա բավական է դելտան, եթե էսի գիտենք, որ այսքանը մեր մոտ դելտա 1-ն է, ճիշտ է։ Որտեվ այսքանը 2 դելտա 1 երկարություն էր։ Հիմա բավական է դելտան ինչքան վերցնենք։ Համարժեք եմ, պարզապես ոնց որ մի դեպքում ավելի հեշտ է գրել, մյուս դեպքում 2 բառ ավել պիտի գրենք։ Ոնց որ 2 կտորն էլ հասկացանք վիզուալ, բայց հիմա գրելով մի փոքր տարբերություն կզգանք։ Հիմա ի՞նչ ենք տեսնում։ Տեղի ունի, ասենք տեղի ունի 2-ը, չէ՞։ Ցույցը ցույց տանք, որ տեղի ունի նաև 1-ը։ Վերցնենք դելտան, ոնց որ հիմա արդեն ստեղ դելտա 1-ը հաշվեք կա, դելտան ենք ուզում հասկանանք, ինչ վերցնենք։ Դելտա 1-ը, դելտան վերցնենք պարզապես դելտա 1։ Եվ կստանանք, որ ինչ։ Okay, let's come on, so ջնջենք։ Այս norm x - a-ն փոքր է դելտա, հետևաբար norm x - a-ն փոքր կլինի նաև դելտա 1-ից։ Մյուս կողմից մենք գիտենք, որ այս մոդուլ x-ի հանած a-ին norm x - a-ի հետ ո՞նց է հարաբերվում։ Հա՞, փոքր է հավասար։ Այսինքն ստեղից կբխի, որ մոդուլ x-ի հանած a-ին
Ա կներեք, ես մի պայմանը ստեղ ավելորդ եմ գրես, ես սխալեր, ես չպտի գրված լիներ։ Ես մեծազրոն ստեղ փոխանվեց ես մի պայմանով։ Ոչ թե բոլոր կոորդինատները պտի այ բոլոր կոորդինատներից տարբերվեն, այլ ընդհանուր, հա, x-ը այս պտի տարբերվի։ Եթե ստեղի ունի, արդեն կստանանք, որ մոդուլ x-ի հանած a-ին փոքրա դելտայից, կներեք, դելտա 1-ից։ Եթե դելտա 1-ից փոքր են, ես մնացած պայմաններն էլ տեղեկ ունենա, որտեվ ես մեծազրոն բերում եմ նրան, որ x-ը այս տարբեր է, դե x-ը y-ից էլ պարզապես նույն ձևով գրվում է, ուստի 2-ից կստանանք, որ f այդ x1 xm հանած b-ն, որը նույն fx հանած b-ն է, փոքր է epsilon։ Հիմա եթե ուզում ենք մեկից բխեցնենք երկուսը, մեկից երկուսը բխեցնելու համար արդեն ոնց որ մենք գիտենք, որ տեղի ունի այդ շրջանի վրա, հա, դելտա շարժվող շրջանի վրա, ուզում ենք հասկանանք, որ տեղի կունենա նաև ինչ-որ քառակուսու վրա, հիմա այդ քառակուսում պետք է ընտրենք շրջանի մեջ, հա, ու իրականում ոնց որ երկու չափային դեպքում այս քառակուսու այս կոմի կեսը պետք է ինչ լիներ։ Ասենք, եթե այսքանը դելտա է, այս ինչքան պետք է լիներ այս մեր կոմը քառակուսով։ Դելտան բաժանած արմատ 2, հա։ Հիմա m չափանի դեպքում կվերցնենք դելտան բաժանած արմատ n, հա։ Վերցնենք դելտան հավասարա, կներեք, դելտա 1-ը հավասարա դելտան բաժանած արմատ n։ Այմա ու փորձենք համոզվենք, որ էլի եթե սա տեղի ունի, ապա այս մյուսն էլ տեղի կունենա։ Ինչ մի տող էլ ստեղ գրենք ու ավարտենք։ Հիմա մոդուլ x-ի հանած a-ին փոքր է դելտա 1, որը դելտան բաժանած արմատ n-ն է, հետևաբար նորմ x հանած a-ն, որը ով է, կասեք, x հանած a-ի նորմը դա x1 հանած a1-ի քառակուսի գումարած xm հանած am-ի քառակուսին է։ Ու հիմա կարող են գրել, որ սա փոքր է, ի՞նչ է, առաջին գումարելին փոքր է դելտան բաժանած արմատեմի քառակուսի, մյուսները ևս նույն թվից են փոքր, քանի անգամ ենք էսի գրել, m հար, դե դելտա քառակուսի բաժանած m անգամ m ա լինում, m անգամ դելտա քառակուսի բաժանած m նույնը դելտա, այսին ես ստացանք, որ նորմ x հանած a-ն փոքր է դելտա, հետևաբար մոդուլ fx հանած b-ն փոքր է epsilon, ինչ որ մեզ պետք է, այդ էլ ստացանք։ Ստեղից հարցնենք,